Սիրելի հայրենակից, արժանապատիվ ու հայրենասեր քաղաքացի, պլանավորված պարտությունից մեկ տարի անց հայրենիքը վտանգի մեջ է, զիջումները շարունակվում են։ Դիմադրիր, բացառելու հայրենիքի թուրքացումն ու օկուպացիան, Արցախի մեկուսացումն ու հայաթափումը։ Դիմադրիր, իշխանությունը, որը պատրաստ է հանձնել ամեն ինչ, միայն թե մնա իշխանության և շարունակի հարստանալ, պետք է հեռանա։ Դիմադրիր, հանուն ինքնիշխանության, անվտանգության և մեր երեխաների արժանապատիվ ապագայի։ Սկիզբ դնենք համազգային դիմադրության, նոյեմբերի 8-ին, ժամը 18-ին, Ազատության հրապարակում։ Հայաստան, դաշինք։